եւ ամուսնու հեռավորությունը եւ երեխաների հետ կապված խնդիր, որը որ ինչ-ինչ պատճառներով ապրում են ամուսնու մոտ, ճի՞շտ է։ Այո։ Նախորդ կոնսուլտացիայի ընթացքում դրա հիմքը մենք տեսանք, որ թուղթուգրի արդյունք էր, ու թուղթուգրից եկել էր այն երևույթը, որը որ պատճառ է անցան։ Այս քանի օրվա ընթացքում, որ կոնսուլտացիան անցել եք, դուք թեթևություն, հանգստություն, լարվածություն ունեցել եք։ Չէ, ավելի շատ թեթևություն, քան լարվածություն։ Իսկ կապ, ինչ-որ զանգ Չէ։ իր կողմից Չէ։ չի եղել։ Իսկ երեխաներից ագրեսիա դեպի ձեզ։ Չէ, ընդհակառակը։ Հակառակը, շատ ավելի ուրախ եմ դրա համար։ Զորություն եւ խաղաղություն որպես մաքրության, ընտանիք միացություն եւ զորություն քեզ տվեցյալ հոգու մաքրության, զորության պաշտպան որպես լույս տվեցյալ հոգու խաղաղությունը քո, լույսի պաշտպանություն քո։ Ոնց որ լույսն է ֆորում ժամի ուղղությամբ, այնպես էլ ընտանիք միացություն, զորություն, պաշտպան, խաղաղություն քեզ, օրհնությունը եւ զորությունը մաքրության չարքից, անեծքից, զորություն, խաղաղություն եւ զորություն, պաշտպան, մաքրության, զորության, պահապան եւ զորը քեզ տվեցյալ հոգու խաղաղությունը քո։ Այստեղ կինը ձեր նախկին ընկերուհու հետ է կապված, որը որ նախկինում շփում է ունեցել ձեր ամուսնու հետ։ Չեմ պատկերացնում ճիշտն ասած ով է։ Ինչ-որ ֆլիրտային կապ, ինչ-որ բան նկատել եք։ Հա, նման բաներ նկատել եմ, բայց կոնկրետ իմ ընկերուհու կամ ինչ-որ տենց մեկի հետ չեմ պատկերացրել, լրիվ այլ մարդու եմ պատկերացրել։ Դե ձեր ամուսինը երեք տարբեր մարդու հետ միաժամանակ ունեցել է կապ։ Դե երկուսին պատկերացրել եմ, բայց այդ երրորդը ձեր ասած չգիտեմ ով է։ Ձեր տնից ի՞նչ է կորել։ Ինչ Ոսկի։ Կտրած խնձորենու ծառ եմ տեսնում, ինչի մասին է խոսքը։ Չեմ կարող ասեմ, որովհետև